նոր սերնդի Samsung-ներ, իրանց կոդից բացելը էլի պրոբլեմ է տարել։ Ու առհասարակ, որոնք որ 2026 թվականի փետրվար ամսի обновление են ստացել, փետրվար, մարտ, ապրիլ ու ավել, հնարավոր չէ էլ ոչ մի ծրագրով բացել։ Նույն այդ Unlock Tool-ն ու մնացած սոֆթերը էլ չեն կրնա աշխատի ու կոդից չեն կրնա բացել։ Էս A55-ը նայեք, Android 16-ով ամենավերջի թարմացումներից իրա վրա տեղադրված ոչ մի սոֆթ ի վիճակի չէ կոդից բացել։ Вообще ցանկի մեջ նույնիսկ էս մոդելը չկա, նայեք։ Էս մոդելները բացելու համար մենակ սերվերի միջոցով պիտի գումար ծախսես, ժամանակ ծախսես, կոպիտ ասած, միացնես համակարգչին ու սպասես մինչև այդ պրոցեսը կատարվի։ Էս էլ վերջնական տեսք է։ Ժողովուրդ ջան, սովորականից ավելի թանկ կստացվի, որտեւ էս նույն գործողություն անելու համար մենք ինքներս գումար պիտի մուծենք ու 30 դոլարից ավել։ Դե էլ մնացածը չմանրամասնեմ, եթե նոր սերնդի Samsung-ներ ունիք կոդ ընկած, արդեն իմացեք, որ առաջվա հեշտ ու հասարակ, կոպիտ ասած, 3-4 հազար դրամով էլ չեք կրնա կոդից հեռախոս բացեք։ Այսքանը։ Հարցերի դեպքում կրնաք կապնվիք մեր հետ, համարի տակ կա Viber, WhatsApp, Telegram։